Crystal Line, Hamov Jur, Patmakan Akhpyurits. Այսինքն հարցը կնեմ անձամբ անունից. Արդեն 6 տարի կառավարում եք եւ մեկ այսքան պես ժամանակագրության։ Պաշտոնաբարման սկզբում ասացիք, որ բանակցությունը ցույց ունեք ձեր սեփական կետից։ Այն պահից Արցախյան հինարցի կառավարման ամբողջ պատասխանությունը լցից են դրա։ Ինչ որ պետք է, այն է բանակցում եք Արցախ Հայաստանը եւ վերջ, իսկ արդյունքում ունենք տարածքային եւ մարդկային կորուստներ։ Նոյեմբերի մի հայտարարակ հայտարություն պարտված երկրի պարտված վարչապետ կոսված հայերին հազարավոր զոհեր կրին։ 2021 թվականին ստացեցիք վարչապետի շտումը եւս մեկ անգամ ստացաք հնարավորություն կառավարելու Արցախի ուժման 6 ընդհանրը անհրաժեշտ է ապահովել Ղարաբաղի էթնիկ հայ բնակչության իրավունքների իրավունքային մանրամասնությունը։ Չնայած կառավարության ծրագրում հստակված է ինքնորոշման իրավունք։ Արձանագրենք, որ այս ձեր քաղաքականությունը նույնպես ձախողվեց այս կոնցեպտը։ Պարտված երկրի վարչապետը հայտարարեց խաղաղության դարաշրջան եւ ստացան Հայաստանից ուղղել տարածքների կորուստ։ Դուք ճանաչեցիք Արցախը Ադրբեջանի մաս, պատասխան Լաչինի միջազգի շրջապակում եւ Արցախի վերջնական հայաթափում եւ համազգային ավետ։ Հիմա ոչ լեգիտիմ իշխանություն, երկրորդ հանրապետության կորուստից հետո ոչ լեգիտիմ վարչապետ։ Ռազմական նոր էսկալացիա, կոռուպցիոն սկանդալ։ Պարոն Փաշին, այս բոլոր ձախողումները դերում են ձեր կառավարման օրոք։ Ես վստահ եմ, դուք հիմա կդրեք տարբեր պատճառաբանություններ, բայց փաստը մնում է փաստ, որ սա դերում է ձեր կառավարման օրոք։ Եվ ընդհանրապես մի հատ հետաքրքիր բան է ստացվում։ Դուք այս 6 տարվա ընթացքում միշտ փորձում եք պատճառաբանություններ եւ արդարացնել։ Բայց դուք ընտրվել եք ոչ թե պատճառաբանություններ բերելով, այլ լուծումներ եւ Հայաստանի Հանրապետության անվտանգությունը ապահովելու եւ հայ ժողովրդի ապահովության անվտանգությունը։ Ես ասացի, որ ձեզ մոտ ինչ որ մի բան չի ստացվում։ Հիմա ընդդում եմ, ձեզ մոտ ոչ ինչ չի ստացվում։ Արդյոք հիմա ունեք այդ համարձակությունը, այդ պատասխանատվությունը վերցնել ձեզ վրա, ինչպես որ նշել էիք դուք։ Դուք եք համարվում պատասխանատու և հեռանալ։ Հեռանալ նկատի չունեմ հրաժարականը։ Հեռանալ նկատի ունեմ ընդհանրապես քաղաքական դաշտից հեռանալ, քանզի այժմ Հայաստան մեզ վասերը ընդված շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար։ Նախ հեռանալու մասին հարցին պատասխանեմ։ Գիտեք, ես ինչպես գիտեք, մի անգամ արդեն, այսինքն մի անգամ չէ, վարչապետության շրջանում ես 2 անգամ հրաժարական եմ տվել եւ 2 անգամ Հայաստանում տեղ ունեցել արտահայտ քաղաքական ուղղություններ եւ ես կրկին մեր քաղաքական թիմով մասնակցել ենք արտաքին խորհրդանական ընտրություններին եւ շատ քաղաքական ուժեր կան, ովքեր մեզնից ակնկալում են, որ մենք հեռանանք, ուղղակի ինչպես դուք եք ասում, քաղաքականությունից հեռանանք, բայց մենք դա չենք կարողանալ մի պարզ պատճառով, որովհետեւ մենք ժողովրդից ստացել ենք իշխանություն, մանդատ, եւ եթե մենք ուղղակի հեռանանք, ո՞ւմ ենք թողելու այդ մանդատը։ Մենք կարող ենք մեր մանդատը վերադարձնել, եւ մենք մեր մանդատը վերադարձել ենք 2 անգամ ժողովրդին, եւ ժողովրդին ասել ենք, գիտեք ինչ, դուք որոշեք, ո՞ւմ եք տալիս այդ մանդատը։ Եվ ժողովուրդը որոշել է, որ այդ մանդատը պետք է տա նաև կրկին, պետք է տա մեզ։ Դա առնվազն նշանակում է, որ մենք ինչքան էլ դուք ասեք, մեր որոշ բացատրություններում, դուք ասցիք արդարացումներում, կամ ինչ բառեր օգտագործեցիք, կներեք, ես չհասցրի, պատճառաբանություններում, դա առնվազն նշանակում է, որ մեր որոշ պատճառաբանություններ, որ մեր որոշ բացատրություններ, մեր որոշ արդարացումներ, ժողովուրդը համարել է արդարացի եւ լեգիտիմ։ Ես չգիտեմ, դուք Հայաստանում ընտրություններին մասնակցել եք, թե չեք մասնակցել, բայց եթե մասնակցել եք, ենթադրում եմ, դուք եք ձեր քվեով ձեր դիրքորոշումն եք ասել, ենթադրում եմ, որ այդ դիրքորոշումը, ինչ որ արտահայտում եք ձեր հարցի մեջ, արտահայտել եք նաեւ ձեր քվեի միջոցով, եւ մենք հարգանքով ենք վերաբերվում այդ քվեին, եւ մենք ամեն ինչ արել ենք, որ եւ ձեր քվեն, եւ ձեզ հետ չհամաձայնվողների քվեն արտահայտվի
Հայաստանում օրեզդրության սահմանված կարգով եւ դա տեղի է ունեցել եւ երբ որ ես ասում եմ որ Եվրամիությունում Հայաստանի համարումը աճում է, ավելանում է եւ ասում եմ որպես ժողովրդավարական երկիր այդտեղ 2021 թվականի արտահայտ խորհրդանական ընտրությունները շատ էական նշանակություն ունեն։ Գիտեք դուք օգտագործում եք կորսված հայրենիք արտահայտությունը։ Ես հայեցակարգային առումով պիտի չհամաձայնվեմ դրա հետ, որովհետև եւ նաեւ ես ա պատճառը, որ մենք ասում ենք, որ առաջարկում ենք եւ կարծում ենք, որ մենք պետք է առաջնորդվենք հետեւյալ տրամաբանությամբ, որ հայրենիքը պետությունն է, հետեւաբար, որովհետև եթե ձեր տրամաբանությամբ նայենք, ձեր տրամաբանությունը պիտի մեզ անընդհատ մղի ողբալ կորսված հայրենիքի համար, որովհետև մենք միշտ էլ կորսված հայրենիք ունենք, մենք եթե ձեր տրամաբանությամբ գնանք, 18 թվից առաջ էլ խոսում էին մարդիկ կորսված հայրենիքի մասին, դրանից առաջ էլ, այսինքն կա մեր իրականության մեջ երկու ընկալում եւ ես ինձ չեմ տարանջատում այդ ընկալումից, ես ուղղակի ուզում եմ նաեւ ձեզ հետ կիսել այն ընկալումների փոփոխությունը, որ իմ մեջ է տեղի ունենում եւ իմ կարծիքով, եթե այդ ընկալումների փոփոխությունը իմ մեջ է տեղի ունենում նաեւ մեր ժողովրդի մեջ, որովհետեւ մեր ժողովրդի քվեով եմ ես եւ ընտրությամբ եմ ես ստանձնել Հայաստանի վարչապետի պաշտոնը, որովհետև ես համաձայն չեմ կորսված հայրենիքի հայեցակարգին, որովհետև դա հայրենիք կորցնելու հայեցակարգ է, իսկ մենք հայրենիք ասելով նկատի պետք է ունենանք պետություն։ Մենք այսօր ունենք պետություն եւ մենք այսօր մեր պետությունը փորձում ենք վարել ավելի ու ավելի անկախ քաղաքականություն։ Եվ կորսված հայրենիքի տեսլականը, որը դրված է, այդ առանձին թեմա է, թե ում կողմից, ինչպես եւ ինչու։ Հենց դրված է դրա համար, որ մենք երբեք պետություն չունենանք, մենք երբեք չկարողանանք պետություն կայացնել, անընդհատ գնանք ինչ-որ կորսված հայրենիքի հետևից և չկարողանանք նկատել, տեսնել, կառավարել, հոգ տանել այն հայրենիքի նկատմամբ, որը մենք ունենք, այսինքն Հայաստանի Հանրապետության համար։ Այսօր ի՞նչ է տեղի ունենում և որն է մեր քաղաքականության և վերագնահատման իմաստը։ Մենք ասում ենք, այն հայրենիքը մեր ունեցած Հայաստանի Հանրապետությունն է, այս է մեր հայրենիքը, և մենք պետք է կենտրոնանանք այդ հայրենիքը ուժեղացնելու, ծաղկեցնելու, որպես պետություն զարգացնելու և նրա անկախությունն ու ինքնիշխանությունը ուժեղացնելու ուղղությամբ։ Եվ մենք անցնում ենք, այո, ցավոտ ճանապարհով, և մենք պետք է անցնենք այդ ճանապարհով, որովհետև էլի եմ ասում, կորսված հայրենիքի անդադար տեսլականը մի բանի համար է, որ մենք այդպես էլ չկենտրոնանանք պետություն ունենալու անհրաժեշտության առաջ։ Եվ մեր խնդիրը հիմա այս տեսլականից դուրս բերելն է, և մենք շարունակելու ենք գնալ այդ ճանապարհով։ Ձեր վերջին դիտարկման արդյոք այստեղ վտանգներ կան։ Այո, իհարկե վտանգներ կան, շատ մեծ վտանգներ կան, բայց այս ճանապարհով չգնալը ավելի մեծ վտանգներ է բերելու մեզ։ Մենք պետք է մեր արտաքին քաղաքականությունը դիվերսիֆիկացնենք, և պետք է մեր կապերը անվտանգության ոլորտում բոլոր ոլորտներում դիվերսիֆիկացնենք։ Մնացած հարցերին ես հիմա միայն մեկին կանդրադառնամ, չեմ անդրադառնա, որովհետև նախկինում խոսել եմ դրա մասին, և երկրորդն էլ Ղարաբաղի հարցի հետ կապված ես ամբողջը ըստ էության ամբողջը չէ, մեծ մասը ասել եմ քննիչ հանձնաժողովում իմ ունեցած հրապարակային ելույթի ժամանակ։ Եվ այդ հարցերին իհարկե նորից անդրադառնալու կարիք չեմ տեսնում այնքանով, որ դա հրապարակային ելույթ է, և գրավոր տեքստը, և տեսանյութը ամբողջ ինտերնետում կա, և ձեր բարձրացած հարցերին այդ իմ պատասխանները ոչ միայն ձեր, այլև իմ, որովհետև այդ ձեր հարցերի մի մասը ես ինքսեն եմ իմ առաջ բարձրացրել, այդտեղ է արտահայտված։ Ինչ վերաբերվում է կոռուպցիոն սկանդալին, ինչ նկատի ունեք կոռուպցիոն սկանդալ ասելով, ենթադրում եմ,
ենթադրում եմ այն, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը շարունակաբար ի ցույց է դնում կոռուպցիայի դեմ պայքարելու իր վճռականությունը։ Այսինքն այդ ինչ որ տեսնում եք եւ անվանում եք կոռուպցիոն սկանդալ, մեծ մասամբ դա արտահայտում է կոռուպցիայի դեմ պայքարելու Հայաստանի կառավարության կամքը։ Շնորհակալ։ Շատ կարճ։ Այո, հարցը լեգիտիմության մասին հոսքանալանում, այո, ձեր ժողովուրդ ընտրել է, բայց ձեզ մանդատ չեն տվել, որ Արցախը ճանաչեք Ադրբեջանի կազմում, ձեզ մանդատ տվել ինքնորոշման իրավունքի համար, ձեր կառավարության եւ նախարարական ծրագրի մեջ։ Սրա մասին է խոսքը։ Եթե չի դա չի նայում, եթե ընտրվում եք, դու կարող եք ամեն ինչ անել, եթե դուք ձեր խոսքը չեք կատարել եւ այդ մանդատ չեք ստացել Արցախը ճանաչել Ադրբեջանի կազմում, եթե դու գնաք ընտրություններին եւ ասեք, մեր ճանաչելու Արցախը Ադրբեջանի կազմ, քանի մարդ ես կընտրել, պարոն Փաշինյան։ Շատ լավ։ Ձեր ասացի առաջին հատվածը ճիշտ եք ասում, բայց ես հիմա ձեզ ներկայացնեմ, իհարկե սա էլի ասել եմ, էլի քննիչ հանձնաժողովի ժողովուրդ, բայց ոչինչ, հիմա էլ կասեմ։ Տեսեք, երբ որ մենք առաջինը պետք է արձանագրենք մի բան, որ այն ինչ որ մենք ընկալել ենք որպես ինքնորոշման իրավունք, եւ մեր ամբողջ քաղաքականությունը 1994 թվականից նույնիսկ դրանից առաջ կառուցել ենք դրա վրա, դա իրականում այլ իմաստ է ունեցել, որովհետև մենք բոլորս չգիտենք կամ երկար ժամանակ չենք տիրապետել մի շատ կարևոր հանգամանքի։ 1996 թվականի դեկտեմբերին տեղի ունեցել ԵԱՀԿ Լիսաբոնի գագաթաժողովը։ ԵԱՀԿ-ը Լիսաբոնի գագաթաժողովը ինչի մասին է եղել։ ԵԱՀԿ-ը Լիսաբոնի գագաթաժողովը Ղարաբաղի հարցի վերաբերյալ ըստ էության տվել է ինքնորոշում եզրույթի մեկնաբանությունը։ Եվ ԵԱՀԿ-ը Լիսաբոնի գագաթաժողովի նախագահը իր հայտարարության մեջ նշելով, որ այս դիրքորոշումը կիսում է ամբողջ միջազգային հանրությունը, բացի մեկ պետությունից, եւ այդ մեկ պետությունը Հայաստանի Հանրապետությունն է, բառացիորեն արձանագրել է հետեւյալը, որ Լեռնային Ղարաբաղի խնդիրը պետք է կարգավորվի Ադրբեջանի տարածքային ամբողջականության կազմում, Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքի իրացմամբ, այսինքն Ադրբեջանի կազմում բարձր ինքնավարության կարգավիճակ ստանալու։ Այսինքն հասկանում եք, այստեղ է մեր ֆունդամենտալ խնդիրը, այդ ֆունդամենտալ խնդրի մասը նաև ես, եւ ես այդ ֆունդամենտալ խնդրի եւ օբյեկտ եմ, եւ սուբյեկտ եմ։ Օբյեկտ եմ այնքանով, որ ես մաս եմ այն ընկալման, ին վարչապետ լինելուց առաջ մաս եմ եղել այն ընկալման, որը ինքնորոշման իրավունքը ընկալել է այդպես։ Հասկանում եք, մենք գնացել ենք միջազգային հանրությանը, ասել ենք, ժողովուրդ, ասել ենք, մենք ինքնորոշման իրավունքով Ղարաբաղը պետք է լինի անկախ։ Միջազգային հանրությունը մեզ ասել է, գիտեք ինչ, ինքնորոշման իրավունքը մենք ենք չստեղծել։ Ո՞վ է ստեղծել ինքնորոշման իրավունքը։ Դա ստեղծել է միջազգային հանրությունը։ Միջազգային հանրությունը։ Այն մարդը, այսինքն ինքնորոշման իրավունքի օրենսդիրը մեզ ասել է, հարգելի հայեր, այո, դուք ինքնորոշման իրավունք ունեք, այդ ինքնորոշման իրավունքը պետք է իրացվի Ադրբեջանի կազմում Լեռնային Ղարաբաղի բարձր ինքնավարություն շնորհելով։ Եվ մենք 21 թվականի իմիջայլոց, եթե դուք հետաքրքրված եք այդ թեմայով, մենք կարող ենք նախագահի հայտարարությունը փոխանցել ձեզ ուղղակի, այդ չնայած հիմա ինտերնետում կա, այդ բաց շրջանառության մեջ կա, չէ՞։ Այսինքն գտեք, եւ մեր խնդիրը գիտեք որն է, որ մենք ի սկզբանե այս ճշմարտության հետ չենք առերեսվել եւ մեր ժողովրդին չենք ասել այս մասին, մտածելով որ մենք կարող ենք այս միջազգային այս պրոցեսների միջով այն ճղել անցնել եւ հասնել մեր նպատակին։ Բայց դա չի լինում։ Մենք իրականում մեզ թվացել է, թե մենք Ադրբեջանի դեմ ենք բանանում, այս հակամարտությունը տանում, բայց մենք այս հակամարտությունը տարել ենք ամբողջ միջազգային հանրության դեմ։ Ինչը խելամիտ չի։
Եվ եղել են ուժեր, ովքեր մեզ բան են արել։ Կները կարտահայտությանս դուխ են տվել։ Իմիջալոց, ուզում եմ ձեզ հիշեցնել, 96 թվեր դիրքորոշմանը աշխարհում երկրորդ աշխարհում չէ, ԵԱՀԿ երկրների մեջ, էլի, որովհետև ԵԱՀԿ-ն Եվրոպան է, Միացյալ Նահանգներ, Կանադա, Ղազախստան եւ այսինքն այս տարածաշրջանի երկրներից։ ԵԱՀԿ ոչ մի անդամ երկիր, բոլորը համաձայնվել են, մենակ Հայաստանն է, որ վետո է դրել։ Հասկանում եք? Մեր պրոբլեմը այն է, որ մենք մեր պրոբլեմը, եւ ես սա ինչի՞ համար եմ անում։ Այս քաղաքականությունը ես ինչի՞ համար եմ անում։ Ձեր ազգանունը ի՞նչ է։ Լուկյան։ Հարգելի պարոն Լուկյան, այս ամեն ինչը ինչի՞ համար եմ ես ասում եւ անում։ Նրա համար, որ դավաճան է, նրա համար, որ երազել եմ ամբողջ կյանքում, օտար երկրա գործակալ եմ, որ երազում ա, որ էլ ինչ հողտա որևէ մեկին։ Մարդիկ կան, իհարկե կարող են տենց մտածել, բայց ես սարանում եմ մի բանի պատճառով, որ հասկանում եմ, որ եթե մենք են ճանապարհը, որի մի մասը նաև ես եմ վերցրին վրա շարունակենք, այ մենք այդ ժամանակ հայրենիքը կկորցնենք, որովհետև վերջո պետք է խոսալ ճշմարտության լեզվով, այն ռեժիմը, որ մենք հավաքվում ենք եւ սկսում ենք մենք մեզ համար առանձին մոլորակ ստեղծել եւ ասում ենք, գիտեք ինչ, մենք առանձին գլոբուսի վրա պետք է ապրենք եւ մեր գլոբուսից մեր ճշմարտությունները պարտադրենք աշխարհին, չի լինելու այդպիսի բան, ժողովուրդ։